Սանահինի վանական համալիրուխտի են եկել Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու հոգևորականների համայնքի անդամներ։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վիրապ Քահանա-Ղազարյանը մինչև ձմռան ցրտերը իր համայնքի անդամներին ամեն 5 շաբթի առաջնորդում է Հայաստանի սրբավայրեր։ Ուխտի պատարագներ անում Հայաստանի տարբեր եկեղեցիներում վանքերում։ Այս 5 շաբթին դրված էր Թումանյանի տարածաշրջանը։ Ուխտավորները եղել են Հաղպատում, Օձունում, այցելել նաև Հովհաննեսի Մաստասեր կաթողիկոսի Շիրիմին Արդվում, նրանք պատարագ մատուցեցին նաև Սանահինում։ Ուխտագնացումը շատ կարևոր է եկեղեցու համար։ Նախ մենք բոլոր եկեղեցուներում, հատկապես խոնարհված եկեղեցուներում, ոնց որ նորից պատարագ է մատուցվում և Աստված փառավորվում է այդտեղ, շատ կարևոր է, շատ։ Ու այս ուխտագնացության ընթացքում մենք նաև մատաղներ ենք անում, և հացի տեսքով, ասենք, և գարի տեսքով ժողովրդին ենք բաժանում։ Ամեն ինչով էլ քրիստոնեությունը ճիշտ է, ճշմարիտ ուղի է։ Եթե մենք պահենք պատվիրաները, մենք լավ մարդ կդառնանք։ Ու խաղաղություն, մի հո միշտ գալիս եմ։ Վեց հատ երեխ ունեմ, բայց իմ երեխեքին ո՞վ է պահի, այսօր էլ մի երեխի ծնունդը, նա էլի թող եկերեմ եկեղեցի։ Ուխտավորների խմբի մեջ է նաև Տիրացու Անդրանիկ Գևորքյանը, ով Երուսաղեմի ժառանգավորած ընծայարան վարժարանի սան է։ Արդեն երրորդ կուրսում է սովորում։ Ամառային արձակուրդին տուն է եկել Ապարան և ուխտավորների խմբին միանալու առիթը բաց չի թողել։ Առաջին անգամ է Սանահինում, ասում է հիանալի վայր է, ստացած տպավորություններով կկիսվի նաև Երուսաղեմի իր համակուրսեցիների հետ։ Դե մանկուց արդեն հոգևոր կյանքում կայի և եկեղեցում էլ արդեն ծառայում էի որպես շապիկավոր և հետագայում արդեն ավարտելուց դպրոցը որոշեցի գնալ և ծառայել Աստծուն։ Հիմա ընծայան երրորդ եմ արդեն, մյուս տարի կավարտեմ առաջացված, ծառայում եմ Սրբոց Հակոբյանց վանքին, Երուսաղեմի Այոց։ Տեր Վիրապը հպարտությամբ նշեց, որ մերած գոտարներն ավելի լավ ճանաչում են մեր հավատքի ու եկեղեցիների միջոցով, դրա համար էլ անհրաժեշտ է ամուր պահել հավատը, հոգտանել սրբավայրերի մասին և հետևել Աստծո խոսքին։ Պատմական եկեղեցիներ են, երբ որ գալիս ես այստեղ ինքդ պատարակելու, նախ ինքդ քեզ ես վերագտնում որպես հայ ժողովրդի մի փոքրիկ մասնիկ եւ այս եկեղեցիներն էլ պատմական իրենք արդեն իսկ իրենցը թելադրում են այդ բային պատարագի ընթացքում, թե ինչ ճանապար են անցել եւ ինչ զորություններ ունեն իրենց մեջ։ Պարզապես մենք պիտի միշտ ներկա լինենք, որ ստանանք այդ զորությունը։ Ուխտավորի ճանապարը, որ գնում է որևէ սրբատեղ, որևէ վանք եկեղեցի, դա հավերժի հավերժության ճանապարհն է, որ իրենք քայլում են եւ վերջապես գնում են դեպի Տերը, դեպի Տիրոջ տունը։ Սրանից լավ ճանապարհ աշխարհում չկա, թեպետ ճանապարհները բազում են, բայց ամենագեղեցիկ, ամենալավ, ամենակախծեր, սիրով առլեցում ճանապարհն է ուխտի ճանապարհը։ Տեր Միքայելն ասում է, որ Սանահինի եկեղեցում պատարագներ ու ժամերգությունները լինում են բոլոր եկեղեցական կարևորտոներին, և Սանահինի ու Սանահին Սարհատի բնակիչները հնարավորություն են ունենում առնչվելու աստվածային խորհրդերին և եկեղեցական տոներին։ Այսօր ուրախ ենք, որ ուխտաբար ընդունեցինք Ապարանի հոգևոր հովությունից ուխտավորներին իրենց հոգևոր հովիվ Տեր Վիրապի հետ միասին, որի հետ մենք ուսանողական ժամանակներից ընկերություն ենք անում առ այսօր։ Ուրախ ենք, որ այսօր Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում պատարագ մատուցվեց Տեր Հոր կողմից, ուխտավորները ներկա եղան պատարագին, սուրբ հաղորդություն տացան, եւս մի անգամ կարևորելով պատմական մշակութային այս արժեքները, որոնք իրենցից հնություն են ներկայացնում եւ որոնք շնչում են, ապրում են մեր կենդանի այսօր ներկա գտնվելով, այստեղ պատարագ մատուցելով, աղոթքանելով առ Աստված։ Ուխտավորների հաջորդ ուղությունը դեպի Հաղարծին եւ Գոշավանք է։ Նատալիա Հուսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։